Հարի Փոթերի, արկածային գրականության, զարմանալի ու առեղծվածային պատմությունների սիրահարների համար Սկանդարը կդառնա ամենասիրելի գիրքը։ Սկանդար անունով տղայի ու միաղջուրների մասին գրքերի շարքը դարձել է բեսթսելեր աշխարհի շատ երկրներում։ Այն թարգմանվել է 46 երկրներում, վաճառվել 8 միլիոն օրինակ։ Միայն Մեծ Բրիտանիայում գիրքը լույս տեսնելու շաբաթվա ընթացքում գնել է 100 հազար մարդ։ Սկանդար Սմիթը միշտ երազել է հայտնվել գաղտնի կղզիում ու դառնալ վայրի միաղջուրների հետյալ։ Նա տարիներ շարունակ նախապատրաստվել է իր ջերմակունքի քննությանը։ Պատանիները մարզվելու և միաղջուրների հետյալ դառնալու հնարավորություն են ստանում։ Տղան քննությունը չի հանձնում, բայց առեղծվածային կերպարանքը կեսգիշերին թակում է նրա դուռն ու հայտնում. կղզին վտանգված է, Սկանդարը պետք է օգնության հասնի։ Մոռացեք այն ամենը, ինչ գիտեք միաղջուրների մասին։ Այս պատմության մեջ ուրիշ միաղջուրներ են։ Սկանդարը դառնում է էպիկական երկնային մարտերի մասնակից, տեսնում է վայրի միաղջուրների վտանգավոր բախումներ ու ծանոթանում եղջյուրների բանակ հավաքող աներևույթ չարագործի հետ։ Զարմանահրաշ պատմություն մոգական կղզու կատաղի միաղջուրների ու հերոս տղայի մասին։ Անաբել Սթեդմեն, Սկանդարը և միաղջուրի գողը։ Երազի գիրք։